Արգելի գործընկերներ, ողջունում եմ բոլոր ներկաներին եւ շնորհակալություն պարոն Բաբոխանյան հրավերքի համար։ Արգելի ներկաներ, ցավոք այո, այսօր ներկա չէ Համահայկական ազգային պետականության կուսակցության նախագահ Արթուր Վարդանյանը եւ իր փոխարեն Բարձրացեք։ Հարգելի ներկաներ, այսօր ցավոք ներկա չէ Համահայկական ազգային պետականության կուսակցության նախագահ Արթուր Վարդանյանը եւ իր փոխարեն ելույթ կունենամ ես։ Ուզում եմ նշել, որ ուղիղ մեկ ամիս է, ինչ Համահայկական ազգային պետականության կուսակցության նախագահ Արթուր Վարդանյանը գտնվում է Ադմավիրի քրակատական հիմնարկում, եւ այնպես ստացվեց, որ 9 տարի պայքարում ենք, որի վերջը այս քրեական գործը արդար հանգուցալուծում ստանա, բայց 9 տարի պայքարելուց հետո ի վերջո Արթուրին դատապարտեցին 9 տարի 2 ամիս ազատազատման։ Այնպես ստացվեց, որ մի խումբ մարդիկ մեղադրվում էին իր մտածներով, բոլորն այսօր ազատության մեջ են, իսկ Արթուր Վարդանյանին տարան ազատազատման շատ երկար տարիներ։ Ի տարբերություն Արթուրի, պետք է նշեմ, որ այդ մարդկանց ոմանք, մարդկանցից ոմանք համագործակցեցին այսօրվա իշխանությունների հետ, ոմանք գերադասեցին պարզապես լռել, որոնք ոմանք էլ այս կամ այլ կերպ իրենց հարցերը ինչ-որ մի կերպ կարգավորեցին եւ այսօր ազատության մեջ են։ Եվ պետք է ասեմ, որ Արթուրին այս ընթացքում կողքից շատ ակնարկներ էին անում, որ գիտեք, իշխանություն դատարանը այսպիսի որոշում է կայացրել, որովհետև դու շատ ակտիվ ես եւ իշխանությունը իդեմս քեզ տեսնում է իրական ընդդիմություն, այնպես այսպես ասած վտանգավոր խաղացող քաղաքական դաշտում։ Բայց իհարկե բոլորիս հայտնի է, եթե դուք ճանոթ եք, գիտեք, որ Արթուրը այդպես էլ չլռեց եւ նա միշտ խոսել է, բարձրաձայնել է երկրում իրականացվող բոլոր անարդարությունների մասին, անկախ իշխանություններից, կլինեին դրանք նախկին թե ներկա, այսինքն նրա համար անձերն այստեղ կարևոր չէին, եթե կա խնդիր, եթե կա բարձրաձայնելու հարց, նա անպայման այդ մասին խոսում էր անկաշկանդ եւ որևէ դատարանի որոշում նրան այդպես էլ հետ չպահեց իր արդեն մկրտումներից։ Եվ ուզում եմ անպայման արձանագրել, որ ի վերջո Արթուրի պայքարը այսպես ամփոփված հանուն Արցախի էր, քանի որ դեռ 9 տարի առաջ ինչի մասին որ նա խոսում էր եւ ինչի մասին որ նա անընդհատ բարձրաձայնում էր, այսօր դարձավ ցավալի իրականություն։ Այսօր չկա Արցախը, չկա դրա մասին մի փոքր ավելի ուշ կանդրադառնամ, եւ ուզում եմ անպայման նշել, որ Արթուրի կալանավորմանը նպաստեց նաև իր վերջի շրջանում ակտիվությունը, որը կապված է Տավուշը հանուն հայրենիքի անունով մի շարժման հետ։ Շատ ուզում եմ մի փոքր մանրամասնել այս մասին։ Արթուրը երբեք անձերի կողքին չէր կանգնել եւ չի կանգնում, այստեղ հարցը հայրենիքի փրկության հարցն է, եւ որ ժողովուրդը պարզապես ոտքի ելավ եւ ասաց այ կոնկրետ իրացի ժողովուրդը, երբ որ դեռ չկա Տավուշի, երբ որ դեռ չկա այդ շարժման մասին որևէ խոսք, այսինքն մարդիկ դեռ չէին դուրս եկել հրապարակ, դեռ չկային հանրահավաքներ, կար պարզապես խնդիր սահմանագծման եւ սահմանազատման մասին, եւ իրանցի ժողովուրդը պարզապես դուրս էր եկել փողոց եւ պայքարում էր իրենց տանից դուրս չգալու, իրենց տանը ապրելու իրավունքի մասին, դեռ այն ժամանակվանից Արթուրն ընտանիքով իրանցիների կողքին էր։ Եվ ի վերջո, երբ որ այդ ամենը զարգացավ եւ եկավ հասավ հրապարակ, բնականաբար մարդը, ով որդին է Վալերիկ Վարդանյանի, ով հերոս է Արցախյան պատերազմի, չէր կարող ուղղակի հանգիստ նայել, թե ինչպես է բսկտվում Տավուշը։ Եվ դրանից հետո առաջին իսկ օրերից այսպես թիրախավորվեց բազմաթիվ շանտաժներ եւ այլն եւ այլն, եւ ի վերջո ես սա ուզում եմ անպայման հաստացի այսպես արձանագրել ձեր հետ միասին, որ դա պարզապես քաղաքական հետապնդում է, հակառակ դեպքում ինչպես կարելի է բացատրել, եւ մի ամսի հունիսի 18-ին մի փոքր մանրամասնեմ եղել է վճռավեկ դատարանի որոշում բարի չընդունելու, ես շատ արագ, որը պարզապես ֆիզիկապես հնարավոր չէ, հաջորդ օրվա ժամերի ընթացքում նրան կանանավորելու որոշում է կայացվել, որի մասին մենք չենք իմացել, այսինքն վճռաբեկ դատարանից գործը անմիջապես ուղարկվել է առաջիացյան, հետո ոստիկանություն եւ պարզապես դրսում Արթուրին առևանգեցին իմ կողքից։ Բացարձակ տեղյակ չէինք, թե ուր են տանում, ովքեր են, որովհետեւ բոլորն ուղղակի քաղաքացիական հագուստով մարդիկ էին։
Այսպես ես ուզում եմ բարձրացնել, որ այո, մեր երկրում կան քաղաքաբանդակներ, որոնցից մեկը Արթուր Վարդանյանն է, եւ ուզում եմ ասել, որ այո, համահայկական ազգային պետականություն կուսակցությունը շարունակել է իր գործունեությունը, եւ նախագահան միջև այժմ Արթուր Վալերիկի Վարդանյանն է։ Փորձեմ բաց չթողել ոչ մի բան, քանի որ շատ հուզված եմ եւ ամենից նսել եմ, որպեսզի ոչ մի բան բաց չթողնեմ։ Եվ ուզում եմ անպայման ընդգծել, որ որպես արտաքաղաքական ուժ մենք չենք դադարել պայքարը հանուն Հայաստանի, հանուն ազգային պետականության, արդարության, իհարկե նաև Արթուրի գլխավորության բոլոր քաղաքաբանդակների։ Դա փաստ է։ Եվ այս առումով կուսակցությունը շարունակելու է համագործակցել ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման հետ, որը եղել է ի սկզբանե Արթուրի գաղափարախոսությունը և շարունակում է մնալ անկախ նրա բանդում եղած հանգամանքից։ Դա ես ուզում եմ անպայման արձանագրել։ Եվ ի վերջո մի փոքր թեմայի մասին մի նախադասություն ասեմ, որ արևմտյան և թուրքական գործոնի միակ նպատակը դա Հայաստանը զոհաբերել է հանուն իրենց տնտեսական քաղաքական շահերի, ինչպես դա արեցին Արցախի հետ և դա արեցին ներկայիս հայ ապազգային քաղաքական իշխանության ձեռքով։ Եվ ձեզ փաստացի, որ օրինակ է, երբ այսօր Արթուրը բանտում է, հենց այդ թուրքական արևմտյան հենց այդ գործոնի դեմ պայքարելու համար դա փաստ է։ Ինչպես Արթուրն է նշում, մի քանի բան իր խոսքերից կցիտեմ հիմա, որ հարցը այն չէ, թե այս կամ այն անձին կալանավորեցին, ձերբակալեցին, ազատազրկեցին, հարցն այն է, որ այսօր մեր ամբողջ հայրենիքն է պարզապես բռնազավթված, խոսքը դրա մասին է, կոնկրետ անձերի մասին չէ, որովհետև եթե երկին է բռնազավթված, բնականաբար մենք ևս առնվազն կալանավորներ կամ բանտարկյալներ ենք բոլորս։ Ես մի փոքր ուզում եմ առիթից օգտվել եւ դիմել բոլոր քաղաքական գործիչներին, բոլոր ներկաներին, իրավապաշտպաններին, տեսնում եմ, որ շատ պատկառելի մարդիկ կան այստեղ եւ ակնկալում եմ ձեր բոլորի անհատական արձագանքը իրավիճակի մասին, քանի որ այսօր ոչ մեկս ապահովագրված չենք եւ ցանկացած կուսակցության ղեկավարի այսօր ուղղակի կարող են փողոցից առևանգել եւ տանել առանց հաշվի առնելու նրա հայրենիքի հանդեպ ունեցած սերը, հարգանքը և այն ամենը ներդրումները, ինչ որ նա ունեցել է երկրի համար։ Ուզում եմ ասել, որ Արթուրը հաճախակի կրկնում էր, որ մարդը ամաչում է, որ պատերազմի դաշտից կենդանի է վերադարձել, որովհետև ստացվում է, որ ազատության գինը առնվազն բանտարկվելն էր։ Մենք շատ լավականապես ենք տեսնում, որ այսօր շատ հայրենասեր մարդիկ, ովքեր տարչեմ, եկա, որ ասում են, մարդիկ բարեբախտաբար մահանում են, ոչ բարեբախտաբար իրեն մեր տղաներից շատերը վերադարձան և հերթով բոլորը հերթով կարգով հայտնվում են բանտում, մենք դրան ուղղակի այսօր ականատես ենք լինում։ Ես ուզում եմ վերջացնել խոսքս ժամանակի առումով և ուզում եմ ամփոփել և մի փոքր ուղղակի վերջաբան ասեմ ու ավարտեմ պարոն Բաբուխանին, կներեք, երկա ստացվեց։ Ես ուզում եմ վերջապես հասկանալ, որ բոլորս հասկանանք, որ Արթուր Վարդանյանի պայքարը նախկիների, ներկաների դեմ չէ, ինչ որ անձերի դեմ չէ, հանուն հայրենիքի, հանուն հայի և հանուն եռաբլուրի է։ Եվ վերջին նախադասությունս Արթուրի պայքարը փրկության պայքար է, անկախ պայքարի շարժման որդեգրված անվանումներից։ Շնորհակալ եմ շատ, կներեք, ուրախ եմ։